Պարոն Սամասյան, հիմա շատ է մամուլում հրապարակվում, որ լարսում մենք խնդիր ունենք, բայց գրվում է, որ հազարավոր մեքենաներ, բայց իմ կարծիքով Հայաստանը ունի, եթե սառնարանային մեքենաներ են, դրանք 500-600-ի մոտ են, եթե 500-600-ը բեռնվեն և բեռնաթափեն, նշանակում է տարբեր հատվածներում կլինեն, և ասել հազարավոր մեքենաներ լարսում կանգնած են, այս բացատրությունը կուզենամ դուք տաք, և ասեք, թե սա ինչքան կտևի, և ինչ կարգի վնաս ենք կրում, որովհետև տարբեր հնչում են տարբեր թվեր, տարբեր ձևեր, տարբեր ձևով են ներկայացնում, ցանկալի կլինի, որ հասարակությունը տեղեկացված լինի, ընդհանրապես ինչ խնդրի հետ ենք մենք առնչվում, և մեքենաների քանակը կուզեմ իմանալ Հայաստանում ինչքան կա, որ մյուս անգամ տեղի չտան տարբեր ոչ հաստատված թվեր ասեն քանակ։ Շնորհակալություն հարցի համար, իսկապես շատ կարևոր հարց է և բավական սրված այս ոլորտում, հաշվի առնելով նաև սեզոնայնությունը, որ հիմա մենք միրգ բանջարեղենի արտահանման խնդիր ունենք, խնդիրը բավական օբյեկտիվ է, հաշվի առնելով, որ հիմնականում Սև ծովում նավով շատ բեռների տեղափոխում փոխադրվել է ցամաք, ինչի հետևանքով լարսում առաջացել այս խնդիրը, և ակնհայտ է, որ բոլոր կողմի գործընկերները բավական ջանքեր են գործադրում, պետք է ազնիվ լինենք և խոստովանենք, գործադրում այս իրավիճակից դուրս գալու ուղղությամբ, օրինակ եթե թողունակությունը 400 է, բայց 700 են օրը սպասարկում, կարծում եմ շատ բանի մասին խոսում է։ Բոլորովին վերջերս շաբաթօրը էկոնոմիկայի նախարարը, իմ տեղակալը, Պեկի մեր գործընկերները եղել են լարսում, ռուսական գործընկերների հետ, վրացական կոմի գործընկերների հետ բազմաթիվ քննարկումներ են ունեցել վիճակը ավելի բարելավելու ուղղությամբ, և հետևյալ կարծես պայմանավորվածություն ունենք, մոտ ժամանակներս Ռուսաստանի Դաշնության կառավարության համապատասխան որոշմամբ լրացուցիչ կետ կտեղադրվի այսօր գործող մաքսակետից քիչ հեռավորության վրա, որը օրվա ընթացքում 170-ից 200 մեքենա կարող է սպասարկել, որոշակի նաև արտոնություն ԵԱՏՄ երկրների համար կլինի, ընդ որում արտոնությունը շատ ավելի մեծ է ԵԱՏՄ երկրների համար, մասնավորապես մեզ համար, բայց այնտեղ այսպես մեկ հերթի որոշակի խնդիր կա։ Մեքենաների քանակը հիմա բավական մեղմվել է, մենք խնդիր ունենք ժամանակի նաև Ռուսաստանից դեպի Վրաստան անցնելու ուղղությամբ, որտեղ գրեթե արդեն խնդիր չկա, լավագույն դեպքում մեկ օր են մեքենաները այնտեղ մնում, իսկ այս ուղղությամբ մեքենաների քանակը 400-ից 500-ի սահմաներում է, այսինքն այդքան մեծ չի, կարծում եմ այդ հազարավոր նշված մեքենաները ամբողջ Վրաստանում բոլոր երկրների մեքենաների մասն է խոսքը, ոչ թե մերը 400-ից 500-ի մասն է խոսքը, շնորհակալություն։ Արձագանք։ Եվ մի այսպեսի արդյունք, հասկացա, որ Ռուսաստանի հետ կարգավորում է 5 կամ 10 կիլոմետր եղած կետից ներս կդրվի, որպիսի գործողությունները փաստաթղթային լինի և ուղեկցեն։ Նույնը ցանկալի կլիներ 10 կամ 20 կիլոմետր լարսից ներքև մեր վրացի եղբայրները կազմակերպեին, որպիսի 100 կամ 50 մեքենայի ոստիկանությունով ուղեկցեին դեպի Ռուսաստանի տարածք, հաշվի առնելով, որ դա ԵԱՏՄ-ի ապրանք է և ԵԱՏՄ-ի շրջանակներում է լինում այդ բեռնափոխադրումները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, իրականում այդ քննարկումները շարունակվում են, նման խնդրանկայով բազմիցս մենք բարձրացրել ենք, երբեմն նաև ռելեֆային պայմանները կարծես այնքան հնարավորություն չեն տալիս, ինչքան մենք ցանկանայինք այդպես լիներ, բայց գործընթացը բավական արագ, այսպես ամենօրյա կապի մեջ ենք միմյանց հետ և կփորձենք հնարավորինս կարգավորել։